Vahçun Argele Aylakistir. İşbesir. Nişt mi bana mı harsın dalanı şahatları vatanı mı? Binde! Amure! Gnatsin karaj. Sirele Aylakistir. Ես բազմիցս արդեն խոսել եմ այն ձեռբերումների մասին, որոնք մենք միասին ունեցել ենք այս շարժման արդյունքում։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ապրիլի վերջից մինչև այսօրը դուք այստեղ հավաքված քաղաքացիները, մեր շարժման մասնակիցները եղել են մեր երկրի անվտանգության թիվ 1 գործոնը։ Սա հպարտալու առիթ է, միաժամանակ ցավալի փաստ։ Մինչ դավաճանների այս խմբակի իշխանության գալը, Հայաստանի անվտանգությունը ապահովում էր մեր բանակը, ազգային անվտանգության ծառայությունը, դիվանագիտությունը։ Սակայն այսօր պետություն չկա, բոլոր այդ կառույցները գերեվարված են դավաճան Նիկոլի կողմից և դարձել են նրա կամակատարները։ Բայց փարենը կակ դուք, Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիները, ովքեր պաշտպանում են Հայաստանի շահը, ովքեր դուրս են եկել փողոց, ասում են տեր ենք մեր հայրենիքին և պատրաստ ենք պահել, պաշտպանել այդ հայրենիքը։ Եվ բոլոր նրանք, ովքեր ասում են, որ այս պայքարը արդյունավետ չի, թող տեսնեն Հայաստանի թշնամի, Ադրբեջանի և Թուրքիայի ղեկավարների հայտարարությունը, թող տեսնեն նրանց անհանգստությունը այս շարժման արդյունքների հետ կապված, թող տեսնեն նրանց ամենօրյա հայտարարությունները և անհանգստությունը Հայաստանի իշխանությունները փոխելու առիթով։ Միայն այդ փաստը վկայությունն է մեր շարժման հաջողությունների։ Սիրելի հայրենակիցներ, ձեռքբերումները ակնհայտ է, սակայն ես գիտեմ, ձեզանից շատերի սպասելիքները շատ ավելին էին, քան այս պահը ունեցած արդյունքները։ Բոլորի սպասելիքներ ավելի մեծ։ Մենք մեր առջև խնդիր էինք դրել կարճ ժամանակահատվածում հեռացնել այս իշխանությունների։ Ավոք մեր գլխավոր խնդիրը շարունակում է մնալ չլուծված։ Հայաստանը դեռևս ղեկավարում է մեր բոլորի համար գոյաբանական վտանգ ներկայացնող անձը։ Սա է պատճառը, որ անցնող ամիսներին մեզ հետ փողոցում պայքարող մեր բազում ընկերներ ինչ որ տեղ ընկճված են, ինչ որ տեղ նաև զայրացած, բայց ոչ երբեք կոտրված։ Բայց եթե պայքարը երկարում է, դրանից ոչ թե պետք է ընկճվել, հիասթափվել, այլ պետք է արձանագրել բացթողումները, լուծել խնդիրները և գնալ առաջ։ Պայքարը պետք է դարձնել ապրելակերպ, պետք է դարձնել մեր առօրյան։ Եթե պատերազմի ժամանակ մարդը ձգվում է, իսկ մարդի ժամանակ ունենում ենք զոհեր, կորուսներ, ինչու չէ նաև դասալիքներ, դա չի նշանակում, որ զենքերը պետք է վայր դնենք և նահանջենք։ Տվյալ դեպքում պետք է վերադասավորվենք, մոբիլիզացնենք մեր ուժերը, մղվենք տևական պայքարի և գնանք հաղթանակի հետևից։ Մենք առաջնորդվում ենք այդ սկզբունքով և այդ տրամաբանությամբ։ Սիրելի հայրենակիցներ,
Այսօր ուզում եմ օրակարգային դասած մի շարք հարցերի մասին խոսել եւ հստակ պատասխաններ հնչեցնել։ Առաջինը՝ խորհրդարան վերադառնալու եւ ընդդիմության մանդատների մասին։ Ասում են, թե իբր սեպտեմբերին խորհրդարան ենք վերադառնալու ու իբր աշխատելու ենք այս իշխանությունների հետ։ Ընդ որում դառնում են լկտիաբար աղավաղելով իմ խոսքերը։ Թե ես նման բան եմ ասել։ Դա բացարձակ սուտ է եւ անբարո։ Մեկ անգամ եւս հատուկ չհասկացողների համար պետք է ասեմ այն, ինչ ասում ենք վերջին 3 ամիսների ընթացքում։ Եթե ընդդիմությունը գնա խորհրդարան, ապա գնալու է բացառապես իր այն օրակարգով, որը ձևավորել է մեր ժողովուրդը դուք այս հրապարակում։ Այդ օրակարգը հստակ է. Նիկոլի հերացում, Հայաստանի Արցախի ուղղված սպառնալիքների դեմ պայքար, Հայաստանի ու Արցախի կենսական հարցերի լուծման մեր նախաձեռնություններ։ Ազգային ժողովում մեծամասնություն կազմող խմբակը մանդատների զրկելու շանտաժով չի կարող մեզ ներքաշել իր հայրենադավ եւ ապազգային դավադրության մեջ։ ՀՊԱ-ական ուսապարկերը իրենց ծոծրակները կտեսնեն, բայց մեզ իրենց կեղծ օրակարգով միևնույն նիստերի դալիճում չեն տեսնի։ Ավելի պարզ եւ հիմնավոր ասեմ, հայ ժողովուրդը ցավոք այլևս չունի միասնական կամ արտահայտման այլ հարթակ, քան այս փողոցն է ու այս հրապարակը։ Այս բոլոր ինստիտուցիոնալ հարթակները, որտեղ այլ պայմաններում հնարավոր կլիներ քննարկել հայ ժողովրդի շահերը առնչվող հարցեր, զավթված է թրքահպատակ դավաճանի կողմից։ Հետևաբար մեր փողոցին պայքարը այս պահին այլ ընտրանք չունի։ Կարծում եմ, այս հարցով ամեն ինչ ձևակերպված է հստակ եւ պարզ, ու այս թեման այլևս համարում ենք փակված։